Ու գնացի Սամալիկում։ Այսօր մենք միասին խաղում ենք FC Mobile և սա մեր արդեն նոր update-ի երկրորդ սերիան է։ Այդ update-ը դուր ա եկել բոլորին, որտեղ YouTube-ով բանով նայում եմ շատ են սիրել։ Ի դեպ, նայեք, սենց ավելացել է երրորդը, որտեղ գլխավորը Մարսելոն է։ Եկել է նայենք ինչ ա, համեր հեսա մի քիչ մի հատ բան ունեմ ձեզ ասելու։ Մեկ վայրկյան, հայրս։ Նայեք, հայր, ինքը ձրի տալում ա, որ մենք կարանք սենց բաներ վերցնենք։ Եկեք բան անենք, սխմենք և մեզ ինքը ինչ ա անում հիմա։ Եվ օ, հո ինչ տվեց ինքը մեզ։ Ու ինչ տվեց ինքը ինձ, հայր։ 5000։ 5000 սամացվետ տվեց։ Ну ինքը էդի լավ ա։ Հա, ու մնացածն է մի վայրկյան, короче, награду может получить только один раз։ Հա, ոնց որ թե մենակ ձրի էսի էր, այսինքն կարար ինձ մի բանով տար Մարսելո, բայց լավ, օքեյ։ Ես ուրախ եմ, որովհետև մենք կարանք առնենք հենց հիմա, մտնենք այստեղ։ Ու նայեք, այսօր case ենք բացում։ Հա, ի դեպ նշեմ, որ ես մեկ վիդեո նկարել էի և էդի հետո նոր նկարեցի, բայց լավը չէր եղել, դրա համար մի ջնջում եմ, հպսի լրիվ նորն եմ նկարում։ Իսկ մի հատիկ այս սենց բացել էի, բայց ընդամենը մի հատ պրակրուտ եմ, նու, մի հատիկ բացել եմ, երկու հատ էր, բայց մեկը զիբիլ ա տվել, մյուսը Անտոնի ա տվել։ Մենակ Անտոնի ունեմ, հետո հեսա էդ էլ ցույց կտամ։ Տենց ինքը հեսա ցույց կտամ։ Եկեք բացենք, լավ, հայրս, մինչ բացել է, եկեք մի հատ հեսա էս բանը։ Մի հատ խնդրում եմ, էստեղ նայեք։ Նայեք, քանի տոկոսը, 80-ից ավել տոկոսը մեզ բաժանորդագրված չի։ Եվ ես հաշվել եմ, եթե մենք դուք բաժանորդագրվեք, մենք շուտ կանցնենք 50, այնպես որ խնդրում եմ, բաժանորդագրվիր։ Հիմա բացում ենք էսի, այսօր մի քիչ վռազեմ, որ շատ խաղանք։ Լավ, երկու հատ ունենք, այնպես որ գնացինք, ա, դրաֆտներ են, արդեն case-երը, բայց այնտեղ case տեսել եմ ես, նու վատ case-եր են։ Եվ walkout կա։ Բանդ, նվեր, PSG, Խվիչա Կվարացխելիա! GG այրես, ունենք արդեն երկրորդ 114 խաղացողը Խվիչա Կվարացխելիա։ Գո, նու ես նենց այդքան շատ չէ, բայց էլի ուրախ եմ։ Նու լավ ա, ինչի լավ չի։ Եկեք էս մեկն է բացենք։ Նու դե կզարմանա ես էլի walkout։ 111-նոց, нападающий է, բայց դե ուրեմն հեչ։ Էլ ոչ անունն ենք կարդում, եկեք գնանք և դնենք մեր Խվիչային։ Ու ոչ, նու, հեսա դուք էլ կտեսնեք իմ նոր խաղացողին։ Ունեցանք Խվիչա Կվարացխելիա, հայր, ձեզ սրատակ պետք է լիքը լայքեր դնենք, խզարենք, խզարիոն անենք։ Հեսա այրս, էսի թիմս ա, 112-նոց ունեմ Անտոնի, և հեսա կավելանա 114-նոց մեր Խվիչան։ Եվ վերջ, մեր արձակվողությունը всё, դառավ 114, 112, մի հատ ունենք, հետրան էլ կուժեղցնենք, կդառնա ավել, ոնց են անում, չէ, ստեղ, ոնց որ թե ռանգ, տեսնենք թե ունենք, հիմա էլ անենք։ Հաքել է։ Դե սրան էլ հանենք էլի 113։ Կարելի է, հա, ախպեր, հա, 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 հա։ 114, всё, ունենք արդեն մեր հարձակվողությունը ամբողջովին 114 է։ Մի հատ թույն բան ենք արել արդեն։ Всё, ունենք 114 ռեյտինգ, նու հիմա կիսապաշտպանությունը, որտեղ արդեն ունենք, всё, արդեն 314-ները, մեզ մոտ հարձակվողությունը просто խզարում են։ Եկեք տեսնենք հիմա ավագը մեզ մոտով է, էլի Լիոնել Մեսին է, թե ուրիշ մարդ է հանում։ Անտնին ա դառե ավագը։ Բարձրացրեց ռեյտինգը, դառավ։ Եկեք մի հատ համարները փոխենք, հայր։ Ռազդիվալկա մտնենք, մի հատ ուզում եմ համարները փոխենք։ Ու անցնենք արդեն խաղը։ Մի անգամից նոր մի հատ։ Եկեք իրան 7 համարը ում ենք տվել, Մադիսոնին, եկել քեզ էլ 8 տանք, լավ։ 8։ Ա, 9 Կվարացխելյանը թող 9 խաղա, օքեյ։ Արա, բայց Մեսիին կուզեի խաղալ։ Նու գիտեք, չէ՞, կարամ փոխեմ։ Ձևերը ես ոնց որ հիշում եմ։ Ոնց որ մտնում էինք ստեղ։ Թե չէ։ Չէ, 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 չէ։ Հիմա էս են մեր իրեք լավագույն խաղացողները, Էնտոնի։ Հələ մի վայրկյան։ Ուզում եք ասեք, էս պահին, բանը, Մեսին ամենաթուլն է, հա։ Ճիշտ եմ հասկացել, հեսա կնա, հա։ Նայեք, հա, քիչ-քիչ իջնում ա ռեյտինգները։ Այսինքն, էս պահին Մեսին մեր մոտ ամենաթուլ խաղացողն է։ Ոչինչ, լավ, չենք փոխում, վсё։ Թող մնա Անտոնին դառնա մեր ավագը, թող մի Մեսի ունենք, հերիք ա, ամեն ինչ թույն ա, լավ ա։ Վсё, այրս անցանք խաղերին, մենք ինչ էինք խաղում, ստեղ էինք մտնում։ Ոնց որ ստեղ մտանք մենք էն մի անգամը, ու ես նոր մի հատ բան եմ արել, որը մենք անցած նոր խաղեր եմ գտել, որը մենք անցած ռաունդում խաղացինք, նու անցած սերիային, որը ցավոք սրտի չհրապարակվեց։ Էй հա, եկեք հենց սրանք է խաղանք, թքած։ Ահա։ Եկեք մի անգամից բարդ մի հատ խաղ խաղանք։ Տեսնենք ինչ կլինի, 0-0 բան ենք անում։ 0-0 Յուվենտուսի դեմ ենք խաղում, Ռեալ կամ like Իսամ FC և ընդդեմ UFC, UFC Յուվենտուսի։ Եվ սկսվեց խաղը մեզ մոտ, հենց նոր սկսվեց, ուղղակի իրանց մոտից էր միանգամից, էլ մինչև ես ուզեցա բան անեմ։ Ըստ Լուկաս Պակոտը ասես մի ձևի դանդաղ գնում։ Էնտոնի լրիվ նոր սաստավը հարձակվողությունս հավաքել և լավն էր, լավն էր, Կվարացխելիա։ Այ լավն էր, բայց Կվարացխելիա, բայց լավ մխեց։ Առաջին խաղն ա ու սենց ակտիվ է, որ այսօր էր թռավ սենց։ Անտոնին մի քիչ հետ ա, և երկուսն էլ защита դնենք, որ Կաֆուն ու Եսինով պաշտպան, չեմ հիշում ով է։ Արա, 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 գոլ։ Ախ, իա, սենց հայ է։ Մգերի շատ է բան անում, էս վերջերս, լավ, Բախտալինում սենց ա անում, ես ինտերնետը ես այդքան լավը չի։ Չեմ կարող խաղալ։ Լավ, եկեք փորձենք գոնե միջի անենք։ Խաղում ենք արդեն ոնց որ էլ շատ չենք թողում, որ ոնց են այն անում։ Արա, այս ինտերնետի պատճառով կռվում են։ Չեմ տենում ինչ են անում, ոնց որ հետ գցի խաղս, էլի։ Պաս, պաս, պաս։ Ապրես, ընդ բացվել է։ Օ, շատ լավ պաս է, պաս, ինձ բան տվել։ Ա, օֆսայդ կա։ Եվ ով էր օֆսայդն արել։ Իմ պասն ա եղել օֆսայդ, հա։ Հա, այն ա գծին են եղել իրար։ Ա, լավ։ Իրանցն ա, չէ՞։ Վայ, ուր ես։ Այ դուք չեք պատկերացնում, էս որ ինչ եղավ։ Ինտերնետը բան եղավ, արագ անջրեցի վիդեոն, արա ու այդ պահին եսին ոնց Մեսին սկսեց բացվել։ Արա անես բացվավ, ասենք սաղը զարմացավ։ Վայ, որ ես արև, էս ինչ ալում։ Այս զբան տանրապես չի եղել։ Անջտում եմ, դզվում եմ, միացնում եմ, սենց անում։ Հայրս հիսա հիմա հուսով եմ կդրվի։ Ну, չէ, ոչ մի բան չեղավ, դեռ ոչ մեկս ոչ մի գոլ չենք խփել ստոպի ժամանակ։ Ախ, յոս, նայեք, վիդեոն մի ասում եմ ինչ է ալում, մինչև այդ մեզ սաուն գնաց, լավ, յուրո, էй, յարե, յա, ինչ է, էդի։ Բացվեք, ես ձեզ եմ։ Արա դե ում է։ Ներվայնած այ դու ինչ ես անում, լա երկուսն защита դու։ Всё, Յուլդիզ և անցավ պասը։ Մերոնք պաստալ չի դեր, եմիացը զրոյից են։ Եվ, էլի ռես։ Լավ խաբեցա։ Էնթոնին խիա հասես դե։ Վախ։ Արա, Էնթոնին պաստալ բացարձակ չի դի։ Պասը տալի մի հատ պասը չի անցեսկան ժամանակ։ Օխ, լավն էր, լավն էր, վերջի վայրկյանին։ Արա, ում է։ Կրվանք։ Ну, ничего։ Հայր, բայց ինձ թվում է, մենք մի խաղանք, է խաղացը։ Դե, հայր ջան, այսօրվա համար արդեն իսկ ինձ թվում է բավական էր։ Խաղը շատ էր քրաշանում վիդեոյով, չհասկացա ինչից, բայց անջատեցի, տենց հաղթեցինք խաղը, 2-1 վերջում մենք օգուտ մեզ, վերջի վայրկյանին Խվիչյան մեր բաներից, լավ հեռվից միանգամից մխեց գոլը Մեսիի պասով ու այդքանով հաղթեցինք։ Այսօրվա համար հայրս ինձ թվում է այսքանը հերիք էր, անպայման լայքերը դնում ենք, բաժանորդագրում ենք, որպեսզի հանդիպենք նորանոր վիդեոներում։ Պակա-պակա բոլորին։